Քաղաքական թիմը որդեգրել է խաղաղության օրակարգի բանաձև, այսպես ասած, դուք քաղաքացական պայմանագրի ներկայացուցիչներից եք, հիմա այս հարցը անդադար շահարկվում է, որ Հայաստանը պատրաստվում է հարաբերություններ կարգավորել, ի դեպ Շիրակը նաև Թուրքիայի հետ, հա, սահմանամերձ մարզերից է։ Այս մոդելը ձեզ համար պարզ է, ինչպես եք պատկերացնում։ Ես կարծում եմ, որ ցանկացած գործընթացում բանական ցանկացած մարդ կողմ է խաղաղության եւ խաղաղ պայմաններում ապրելու եւ երկիրը զարգացման ուղիով տարանալու համար։ Բնականաբար որևէ կերպ չեմ կարող այս պահին այդ ամեն ինչը ստորադասել եւ ինձ համար անընդունելի է հասկանալ, թե կա այնպիսի մարդ, ով խաղաղությանը այլ բան է նախընտրում։ Միգուցե որոշ մարդկանց մոտեցումները կամ ընկալումները տարբեր լինեն, բայց կարծում եմ, որ խաղաղությունը այլընտրանք չունի։ Տարբեր են, հա, այս հարցի շուրջ քննարկումները, բանակցությունները, թե ինչպես ենք պատկերացնում այդ օրակարգը, հարևանություն անելով, բարիդրացություն անելով, համացանցը հիմա օրինակ քննարկում է դպրոցներից մեկում, հա, հարևանների այսպես խոհանոցը կամ նրանց դերկիցությունը քննարկելու հարցը, հիմա ինչ մենք արդեն մտնում ենք այդ փուլը, ձեզ համար այդ գործընթացը ինչպես է պատկերվում ձեր աչքերին։ Գործընթացը պետք է լինի աստիճանական եւ բնականաբար խաղաղության դարաշրջան թևակոխելը որևէ կերպ չի նշանակում, որ մենք պետք է ժխտենք կամ դրժենք առաջնի մեր պատմական անցյալը, եւ երկրորդը դա չի նշանակում սերտ բարեկամական հարաբերությունների հաստատում։ Ամեն դեպքում իմ ընկալմամբ այդպիսին է, եւ ես կարծում եմ, որ մեր հիմնական խնդիրը համացանցի եւ ոչ կոմպետենտ մարդկանց ասեկոսեներն են, որը տուրբուլենտություն է բերում ոչ միայն քաղաքական դաշտում, այլ նաև հանրության շրջանում։